Բարի օր, բարի երեկո կամ բարի լույս, նայած որ պահին եք մեզ միացել, մենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք հուզում են հասարակությանը, իսկ հասարակությանը ամենա եւ հուզող եւ չհուզող, հեսա կբացատրեմ ինչի մասին է խոսքը, խնդիրներից մեկը դա առողջությունն է, մասնավորապես քաղցկեղը, որի դեմ պայքարի միջազգային օրը կնշենք վաղը։ Այսօր մենք կզորուցենք ազգային ռուսկաբանական կենտրոնի քիմիաթերապիայի բաժնի վարիչ Նարինե Ջանոյանի հետ, Տիկին Ջանոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերանցունելու համար։ Ծանր թեմաներից ենք խոսելու, ինքն ընդհանրապես առողջությունը բավական լուրջ թեմա է, եւ 1-2 զրույցով չի, որ պիտի սահմանափակվենք, բայց տամ ամենապարզ, բայց ամենաբարդ պատասխանը ակնկալող երևի հարցը. Ինչ է իրենից ներկայացնում քաղցկեղը։ Իսկապես շատ պարզ, բայց միևնույն ժամանակ շատ բազմակողմանի բացատրություն սպասվող տրվող հարցերից է։ Քաղցկեղը իրենից ներկայացնում է մի իրավիճակ մարդու օրգանիզմում, որը տարբեր պատճառներից ելնելով առաջանում է։ Առաջանում է երևի թե կարելի ասել մարդու բոլոր օրգաններում։ Եվ առաջնային առաջացման հենց հատվածում, առաջացնելով, առաջանալով, զարգանալով, մեծանալով, ախտահարելով տվյալ օրգանը, առաջացնում է քաղցկեղային բջիջներ, որոնք նորմալ տարբերվում են նորմալ բջիջներից, ունեն արդեն ավելի, ասեմ այսպես, ոչ բարորակընթացք, այլ հստակ չարորակընթացք, բայց բուժվում են և ժամանակին դիմելու դեպքում բավականին լավ արդյունքների կարելի է հասնել։ Այս ժամանակին դիմելու հետ կապված մեր մոտ չկա մշակույթ, ասենք, ինչ-որ պարբերականությամբ ուղակի գնալ ստուգվել, ես ինքս էլ չունեմ այդ սովորությունը, այսպես ասենք, ինչը պիտի վերածվի սովորության։ Օրինակ այսօր ես, որ ուսումնասիրում էի ոլորտը, այսպիսի մի շատ հետաքրքիր բան եղավ։ Ֆրանսիայում, օրինակի համար, մարդիկ, որոնք ապահովագրված են, պետությունը ինքը ժամեր է նշանակում, ասենք, այսօր այսին ժամին դու պիտի գնաս ընդհանուր ստուգման, եթե դու չգնացիր այդ ստուգման, դու տուգանվում ես, բավական լուրջ ես տուգանվում։ Հիմա խոսքը դրա մասին էլ չի, տուգանքների մասին էլ չի, այ ինչ պիտի արվի, որ այդ մշակույթը մեր մոտ ձևավորվի, այսինքն մարդ տարի մի անգամ գոնե գնա տեսնի ինչ առողջական վիճակում է, այդ թվում նաև քաղցկեղի հետ կապված։ Եթե խոսենք քաղցկեղի կանխարգելման կամ սկրինինգային ծրագրերի մասին, ինչ պետք է արվի, առաջինը դուք արդեն ասացիք, դա ապահովագրական ծրագրերն են, որոնք կարող են ստիպել, կարող են մարդուն նաև հասկացնել, որ եթե դու վճարում ես քո ապահովագրության համար, դու նաև պատրաստական ես հետո իրենցից ստանալ արդյունավետություն, արդյունք, հետազոտությունների արդյունք, և դրա համար կգնաս, կստուգվես։ Այսօրվա Հայաստանում ապահովագրությունը իհարկե ունի լայն կիրառում, բայց բոլորին հասանելի չէ դեռ։ Եվ ձեր ասելով, որ մշակույթը զարգացած չի, մենք ամեն ինչ բոլորը շատ լավ գիտենք, ի նկատի ունեմ հայերս, ոչ մի տեղ չի ցավում, ոչ մի գանգատ չունեմ, ուրեմն ես առողջ եմ, որը փորձը ցույց է տալիս, այդպես չի։ Հիվանդությունները չեն խնայում ոչ մի տարիքում ոչ մեկի։ Այսինքն կարող են զարգանալ և մանկական հասակում, և ջահելների մոտ, և կան տարիքային արդեն հիվանդություններ։ Դրա համար բոլորին է պետք ստուգվել։ Ստուգվել մանուկներին իրենց տարիքի ժամանակահատվածներում, ջահելներին արդեն և գանգատների առաջին իսկ հայտնաբերվելու դեպքում, և արդեն միջին և ավելի մեծահասակներին, դեր ասած, տարին մեկ անգամ, երկու անգամ ստուգվել է պետք։ Ասենք, հիմա մենք չունենք ապահովագրության այն հնարավորությունները, որ բոլորին հասանելի լինի, բայց դա ապահովագրությունը դնենք մի կողմ, ունենք առաջնային օղակ, մեջ չկա նման բան, ունենք առաջնային օղակ, այսինքն տեղամասային պոլիկլինիկաներ, որոնք մարդիկ սովոր չեն գնալու, սովոր չեն, տարբեր պատճառներ,
կարող են ասել, չենք վստահում, բայց ոչ մեկ։ Իդեպը երևի ամենալուրջ պատճառը հենց այդ է պետք։ Մի փոքր երևի լուրջ պատճառի մեջ ամենաառաջինը կդնեմ մարդու չուզելը գնալ, վախենալ որոշ հիվանդությունների հայտնաբերումից։ Առաջինը ես կդնեմ դա, երկրորդը նոր կարող եմ ասել, որ թյուր կարծիք, որ բժշկին չեմ վստահում։ Ոնց կարելի է չվստահել բժշկին, եթե դեռ չեք գնացել բժշկի մոտ եւ տալ որակավորում։ Դե հարևանը չի վստահում։ Հարևան ամենամեծ խնդիրը դրանում է, որ հարևանը չի վստահում, հարևանին ենք լսում, հարևանը ասում է ինձ մոտել էր այդպես, սա արեցի անցավ։ Ու գրիպը հակաբիոտիկներով բուժվում։ Եվ դե էլի ոչինչ։ Բայց մնացած ուրիշ խնդիրներ կան, որոնք հարևանի խորհուրդը կարող է շատ շատ վատ ընթացք տա եւ հետո անդառնալի լինի։ Հատկապես քաղցկեղի դեպքում այսպես միֆականացված բուժումներ կան, այնտեղ սոդայով բուժվում, սիսերի հատիկով եւ այլն, ընդ որում ամենակարևոր բանը, որ ես գիտեմ, ամենալեպս անձնական փորձից դա գիտեմ, ամենակարևոր բանը, որ կորում է այդ ընթացքում, դա ժամանակն է։ Քաղցկեղի դեպքում ամենաթանկը դա ժամանակն է։ Այո, ոչ մի, այսպես ասեմ, ձեր թվարկած բուժման ձևերից կամ չթվարկված բուժման ձևերից, որոնց անունները հիմա չեմ ուզում տամ, որովհետև դա նաև կլինի գովազդ, ոչ մեկը օգուտ չի տալիս, միայն ժամանակի կորուստ է լինում եւ ուշ դիմելիություն, երբ որ արդեն բժշկական օգնությունը անարդյունավետ կլինի։ Հիմարությունը գովազդելը մի քիչ բարդ բան է, բայց լավ։ Տեսեք, ժամանակին այսպեսի ձևակերպումը քաղցկեղը 20-րդ դարի ժանտախտն է, հիմա բայց 21-րդ դարում ենք եւ ինքը շարունակում է այդպեսին մնալ։ Այնտեղ տարատեսակ հիվանդություններ առաջանում են, գալիս են, գնում են թռչնագրիպ, ես չգիտեմ, ինչ որ հիմա կորոնավիրուսն է, այսպես բավական մոդայիկ դարձել կներեք բարի համար։ Բայց քաղցկեղը այսպեսի մի բան է դարձել, որը մեզ անընդհատ ուղեկցում է։ Հիմա Հայաստանում ընդ որում քաղցկեղի մասին մենք հիշում ենք երկու դեպքում, երբ մեր հարազատներից որևէ մեկը հանկարծ տանից տեղից հեռու հանկարծ պարտվում է, որ հիվանդ է, եւ երկրորդ, երբ ասենք ինչ-որ միջազգային տարատեսակ կազմակերպություններ հրապարակում են ինչ-որ զեկույցներ, որտեղ Հայաստանը բավական բարձր դիրքեր է զբաղեցնում բնակչության թվի համեմատ հիվանդների քանակով։ Հիմա նախ ըստ ձեզ այդ թվերը, որոնք պարբերաբար հայտնվում են, որ Հայաստանը առաջին տեղում է, երկրորդ տեղում է աշխարհում, ինչքանով են համապատասխանում իրականությանը, դուք որպես մարդ, որը ոլորտում է, հաստատ ավելի լավ գիտեք, քան ասենք ես, եթե ինչ-որ կարդում եմ ինչ-որ բան։ Եվ այ ինչ է արվում, որ իրավիճակը փոխվի։ Եթե 20-րդ դարում այո ժանտախտներ, 21-րդ դարում մի փոքր կարելի է այդ հասկացողությունից ետ մնալ, որովհետև առողջացման կամ կյանքի տևողության երկարացման տոկոսային հարաբերությունները, որ կան, բավականին բարձրացել են եւ բարձրացել են եւ դեղորայքի, նորագույն դեղորայքի հայտնաբերման պատճառով եւ երևի ի հակառակ մեր նախ սկզբին հաղորդման, որ մենք ասում ենք ուշ են դիմում, դրա հետ մեկտեղ կա նամանավանդ կրծքագեղձի քաղցկեղով կանայք, ովքեր շատ վաղ են դիմում, այսինքն ձեր ասած միջազգային կազմակերպությունների ինչ որ գովազդը, ինչ որ ծրագրերը, եւ մարդիկ հասկացել են, որ պետք է ստուգվեն, այսինքն կան հիվանդություններ, որոնք բավականին մեծ ընթացք են ապրել, եւ այդտեղ կարող ենք խոսել ինչու՞ չէ մինչեւ լիարժեք ապաքինման մասին։ Երկրորդը, նաև նախկինում մեր ռադիոլոգիական հետազոտությունները, մեր լաբորատոր հետազոտությունները, չէ՞ որ դա 20-րդ դար էր, հիմա 21-րդ դարը, բավականին մեծ աճ են ապրել եւ քաղցկեղի հայտնաբերման ճշգրտությունը, տոկոսը վաղ փուլում ավելի բարձրացել է եւ արդեն այդ հանգամանքը մեզ օգնում է շուտ հայտնաբերել եւ լավ բուժել։ Իսկ նախկինում այդպես չէր։ Հիմա օրեցօր էր բոլոր այդ ապարատուրան լավացել, մասնագետներն են որակավորումը անընդհատ լավացնում, պայքարա գնում բոլորիս միջև վերապատրաստման։ Դրա համար այդտեղ ունենք բավականին լավ առաջընթաց։
Տեսեք, քանի որ խոս գնաց նորագույն տեխնոլոգիաների մասին, ընդհանրապես բուժման մասին, միգուցե մի քիչ անդուր հնչի, բայց եթե մարդ մոտ հայտնաբերվում է քաղցկեղ, Հայաստանի բնակչի մոտ նկատի ունեմ, այսպես պայմանական ասեմ, մի քանի մեկ կա, մեկ քաներ կան, որոնք համարվում են այդ քաղցկեղը բուժության համար, դա Իսրայելն է, դա Ֆրանսիան է, դա Գերմանիան է, մասամբ Ռուսաստանը, Ռուսաստանը երևի երեակից դուս 4-րդ 5-րդ տեղում, եւ ըստ էության, այսպես գոնե ամենը դեպս մեր հոգեբանության մեջ նստած է, որ Հայաստանում կարելի է բուժվել միայն այսպես բանով, այն որ ուրիշ տարբերակ ուղղակի չկա։ Անվստահություն կա մեր առողջապահական համակարգի նկատմամբ, մասնավորապես հռոսկաբուժության հետ կապված։ Հիմա ինչ է արվում, որ նախ առաջինը վստահությունը մեծանա, երկրորդը որքանով է էֆեկտիվ Հայաստանում բուժումը, ասենքի տարբերություն օրինակ Իսրայելի։ Այսինքն եթե նույն տեխնոլոգիական միջոցներն են կիրառվում, նույն դեղամիջոցներն են, այս կողմ արժե ասենք տասնապատիկ ավել գումար ծախսել գնալ այն։ Դա արդեն ձեր ասած մշակույթն է։ Մի նախադասությունով ասեմ, դա արդեն մշակույթն է։ Եվ առաջին հերթում, երկրորդ հերթում դա այն դեպքերն են, որ պահանջում են երկարատև դեղորայքային բուժման, դեղորայքով ապահովելու հնարավորության, որը հիվանդի հարազատը չի կարողանա, որոշ հանգամանքներից, գումարային հայթայթելու հանգամանքներից ելնելով ապահովել։ Հիվանդը կամ եթե ունի այդ հնարավորությունը, դիմում է մեզ, եւ դեղորայքի հայթայթումը լինում է իր կողմից, բուժումը նույնն է։ Եթե հիվանդը չի կարողանում հայթայթել այդ ամենը, դիմել Իսրայել, դիմել Գերմանիա, երկու տարբերակ կա։ Եթե նորից գումար չունես, այնտեղ քեզ չեն ընդունի, եթե գումարն ունես, դու լինում ես տվյալ պետության հովանու ներքո։ Մեր պետությունը լիարժեք այն թանկարժեք դեղորայքը, որը հիմնականում ցուցումը դնում ենք ավելի բարձի թողփուլերի ժամանակ, մենք դեռ չունենք այդ ամբողջական ապահովումը հիվանդների։ Իսկ հույս կա, որ կլինի, որովհետև միշտ կա, որտեղ արդեն մենք ունենք բավականին մեծ, կարծում եմ դա մեր նվաճումներից է, քաղցկեղի քաղցկեղի ժամանակ թանկարժեք դեղորայք, որը նախկինում քիչ մարդկանց համար էր հասանելի, հիմա կապետական ծրագիր, որը շուտով արդեն կմտնի իր գործընթացի մեջ, եւ մենք կսկսենք այդ հիվանդներին։ Ինչի համար էի հարցնում, հույս կա թե չէ, որովհետեւ տեսեք, նույն Իսրայելում ըստ էության քաղցկեղի բուժումը դարձել է, այսպես ասենք, կոպիտ կանչի, բայց ես մեղավոր չեմ, այդպիսի տերմին կա, ոչ մի առողջապահական տուրիզմ, եւ ըստ էության Իսրայելը, եւ ոչ միայն Իսրայելը, նաեւ նշեցի Գերմանիան, Ֆրանսիան բավական լուրջ գումարներ են մտնում այդ երկիր, ուղղակի, բայց որովհետեւ ներդրում է արվել, ասած մեծ ներդրումներ անում այդ ժամանակին, հետո ինքը արդեն սկսում է այդ ամեն ինչի հետ բերել։ Ըստ ձեզ մենք ունենք նախադրյալներ առողջապահական, մասնավորապես ուղղուցկաբանության հետ կապված տուրիստական կենտրոններից մեկի վերածվելու մոտակա ժամանակներս երբևէ։ Եթե ասենք կարճաժամկետ ասեմ, մենք ունենք, հանդիսանում ենք Վրաստանի համար, այսինքն այն շրջաններում, որտեղ կան բավականին մեծ հայաբնակ տարածքներ, իրենց համար կարող ենք հանդիսանալ եւ հանդիսանում ենք։ Մնացած ավելի ասենց մեծ հույս ասեմ, կուզեի որ լիներ, բայց դեռ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետեւ եւ Վրաստանում ռուսկաբանությունը իր զարգացումն ունի, բավական լավ, այսպես ասեմ, մակարդակի, Ռուսաստանից այստեղ գալը մի փոքր ավելի։ Բայց ինչի՞ չէ, որ ասենք եթե գալիս են ատոմներ սարքելու, այստեղ ասեմ, եթե լինի ավելի մատչելի եւ տրվի հիվանդին, որ մենք ունենք հիմա, մենք ունենք հիվանդներ Ռուսաստանից, անպայման չի, որ հայ ազգաբնակչության հայ լինի, մենք ունենք Ղազախստանից հիվանդներ, որոնք գալիս են եւ իրենք այի տարբերություն մեր տեղի բնակչությանը, որոնք ասում են, չենք վստահում, այդ հիվանդները մեզ վստահում են, իրենք լիովին են վստահում, եւ ի տարբերություն ասում են, այնտեղ
մենք չենք կարող այս սպասարկումը, այս բուժումը, այս վերաբերմունքը ստանալ, ինչը ստանում ենք։ Նո, ես կարող եմ խոսել ռուսկաբանության կենտրոնի մասին, ռուսկաբանության ազգային կենտրոն։ Ես հարցը երբ տալիս էի, հիմա ավարտեմ երևի։ Ես ոչ թե նկատի ունեի այ երբ է այդ ամեն ինչ արվելու, որ թե դուք չեք այդ ոլորտի պատասխանատուն, դուք չեք, ես այդ նկատի չունեի, շնորհակալ եմ պատասխանի համար, ես նկատի ունեի, ըստ ձեզ մասնագիտական ներուժը Հայաստանը ունի նման, ինչպես ասեմ, թռիչքի համար։ Իհարկե, միշտ էլ գնահատվում է հայ բժշկների մասնագիտական ներուժը, և դա եղել է և 20-րդ դարում, և 21-րդ դարում, և Ռուսաստանում, և հանդիսանում Մոսկվայում շատ-շատ անվանի ռուսկաբաններ հայերեն։ Եթե չունենք այդ ուժը, ապա որտեղից են իրենք այնտեղ, և որտեղից են իրենք կարողանում այդ մեծ երկրում իրենց եսը, իրենց գիտելիքները առաջ տանել և դիմացինին թելադրել իրենց գիտելիքների ամբողջ ծավալը։ Այսինքն ուղղակի պետք է ստեղծել համապատասխան միջավայր, արդեն էստեղ։ Ստեղծել միջավայր, որ բժիշկների արտագաղթ չլինի, դա արդեն հարցի երկրորդ կողմն է գալիս։ Ստեղծել միջավայր բժիշկների վերապատրաստման մասին, ստեղծել միջավայր, արդեն մենք խոսեցինք, զարգացումը ապարատուրայի և այսինքն վաղ հայտնաբերման, եթե մենք հաղցկեղի մասին ենք խոսում, և կարծում եմ ժամանակի ընթացքում ամեն ինչ կկարգավորվի։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, ես գիտեմ, որ դուք զբաղված եք և բավական մեծ ջանքեր էր պահանջվում ձեր այստեղ գալը։ Հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք ազգային ռուսկաբանական կենտրոնի քիմիոթերապիայի բաժնի վարիչ Նայրա Ջանոյանին, իսկ մենք շարունակ ենք հանդիպել ամեն օր և խոսել բոլոր այն խնդիրներից, որոնք ուզում են մեր հասարակությանը առաջ